Բարև ձեզ, հարգելի դիտողներ, ես լրագրող Նարինե Կիրակոսյանն եմ, այսօրվա թեման Արցախն է լինելու, Արցախցուն ինչով կարող ենք օգնել, ինչ իրավիճակ է Արցախում։ Մի քանի անգամ պատերազմից հետո եւս եղա Արցախում, պատերազմի շրջանում եւս եղել եմ, եւ շատ եմ ուզում, որ կոնկրետ Մարտակերտի շրջանի Հաթերք գյուղին օգնենք։ Նախ եւ առաջ օգնենք կառուցել կամ վերանորոգել հիվանդանոցը։ Այս կադրերը անցած տարի պատերազմի ժամանակ եմ նկարել։ 92 թվականից Հաթերքը հիվանդանոց չունի, որովհետև թշնամին հրդեհել էր, ոչնչացրել էր եղած հիվանդանոցի շենքը, եւ հիվանդանոցը ժամանակավորապես տեղակայվել էր մանկապարտեզի մասնաշենքում։ Ահա այդ շենքն է հիմա, որը ես անցած տարի եմ նկարել, եւ բարձրանում եմ վերև, որ ձեզ ցույց տամ, թե ինչ վիճակ է եղել։ Եղածս ժամանակ մի քանի զինվոր էր այստեղ բուժվում։ Թողնում եմ, որ դուք ինքներդ տեսնեք, թե ինչ իրավիճակ է։ Թե պալատա, թե էսի բանա եղել, ռոդոմա։ Հա, ծննդատուն է։ Հա, ծնունդ չեք ոնց։ Ո՞ս ինչքան են ծխը։ Հիվանդները քիչ հա։ Իզուքան բաղնիկ կա։ Չի աշխատում։ Բա որ դեն գնում։ Ստեղ լայնացնում եք։ Մեծացնում։ Ձեզ չեմ նկարում։ Չէ, դիտեմ ոչ դիտար։ Ձեր ծննդատունն է, ի՞նչ կա։ Հա, ծնունդ եղել է, ընդունել է։ Հա։ Տարեկան քանի հատ։ Այսին։ Ինքա Բա որ դեք ծնունդը ընդունում։ Կրեսլոն եք։ Հա, հենա կրեսլոն։ Հա, դեք ընդունում։ 4 բժիշկ ունի հիվանդանոցը։ Ռենտգեն չունեք։ Իսկ էխո։ Չէ։ Բարև ձեզ, առողջություն։ Ինչ խնդիր ունեք։ Ես լրագրող եմ։ Ինչ են ասում, շուտ կբուժվեք։ Հա, բուժում են էլի կամաստանը։ Ձեր դեմքը չեմ նկարում։ Հա, մենակ Պոլնա նկարվում։ Չէ, լավ է, փակ ասը, մեր բժիշկներն ավողնում են, ամեն ինչ տեղը տեղի։ Հա։ Մենակ եք, ստե մնում, թե ձեր հետ էլ մարդը։ Չէ, ընկերս է, մեկ էլ ընկեր ունենք։ Նորմալ է, ամեն ինչ նորմալ է։ Նորմալ է, ուտելիք է, ամեն ինչ։ Հա, ամեն ինչն է ճիշտ է։ Դե առողջություն եմ ձեզ ցանկանում։ Շուտ լավացեք։ Մերսի ձեր ծառայության համար։ Մերսի։ Ինձ էսի մի փոխանցում։ Հաստեղ որ կոմա։ Էս է մեր փոխանցումը։ Հա։ Գազ ունեք, ի՞նչ ունեք։ Գազ ունեք, ի՞նչ ունեք։ Ոյ, գազի հոտ է գալի։ Ճաշ եք սարքում։ Հա, դիվանը եմ ասում։ Դե լավ, առողջ լինեն։ Ինչ եք սարքում, սուպիկ թե փլավիկ։ Խնկալի։ Խնկալի։ Դուք եք սարքում այդ խնկալի։ Իսկ ռեմոնտ անելու են, հա։ Ինչ են ասում։ Դե լավ, թույլատրելի մասը նկարեցինք, անջատենք։ Ինչպես տեսակ, այդ հիվանդանոցը ոչ զուգարան ունի, ոչ նույնիսկ տեսակ գինեկոլոգիական նորմալ կրեսլո ունի, ոչ ռենտգենի ապարատ, ոչ կարդիոգրամայի, ոչ սոնոգրաֆիայի, նույնիսկ էքսպրես տեստեր։ Այսինքն ոչ մի պայման չկար, տեսակ խոհանոցը ինչ է, ոչ մի բան պատերազմից հետո այս հիվանդանոցում չի փոխվել։ 92 թվականին թշնամին, ուրեմն հրդեհել էր եղած հիվանդանոցը, եւ հիվանդանոց կազմակերպել էին մանկապարտեզի մի մասը, տվել էին հիվանդանոցի տակ, եւ այդպես մնում է, դուք տեսակ։
Հիմա դիմում եմ Արցախի պետնախարար Արտակ Բեգլարյանին։ Պարոն Բեգլարյան, ձեզ շատերը հավատում են եւ գիտեն, որ դուք շատ լավ պետական գործիչ եք։ Եթե հնարավոր է, մեկ անգամ դիմել եմ ձեր գալուց հետո Քարվաճարի Չարեքթար գյուղում, ինչ որ շարժ եղավ, փորձեցին շարունակել բնակարանների վերանորոգումը, որպիսի բնակիչները կարողանան վերադառնան։ Բայց Հաթերք գյուղում մի շարք խնդիրներ լուծվել են, բայց ոչ հիվանդանոցի։ Գյուղի գյուղապետի Վարդանի հետ եմ խոսել, նրա շնորհիվ եւ գյուղացների շնորհիվ կարողացել են ջրատարը, ուրեմն ջրագիծը վերանորոգել եւ այսօր ջրի խնդիր չկա, որը շատ մեծ խնդիր էր եւ պատերազմի ժամանակ էլ վնասվել էին այդ ջրագծերը։ Հետո ասֆալտապատում են արել, նաեւ դպրոցի շենքի մի մասը բարեկարգել են, կարողացել են, ճիշտ է, դպրոցը վերանորոգված էր, բայց ինչ որ աշխատանքներ կային։ Նաեւ այդ գյուղում 2000 մարդ է բնակվում եւ գումարած կողքի գյուղերից, Քարվաճարից վերաբնակեցվածներ կան, մոտավորապես 150-200 հոգի, այդ ընտանիքները բազմազավակ են, նրանք հիմա ապրում են այն բնակարաններում, այն տներում, որոնք հաթերքցիները վաղուց չեն ապրում, այսինքն իրենք 20-30 տարի այդ տները ունեն, պապենական տները, բայց չեն եկել այդ բնակարանները, մեր վերանորոգվել են, տեղադրվել է կահույք, նույնիսկ տեխնիկա, լվացքի մեքենա, սառնարան, ինչ որ անհրաժեշտ է։ Ու հիմա ապրում են, օրինակ Զուարից մի ընտանիքի տանը մենք մնացինք, հոյակապ մարդիկ են, այդ ընտանիքի տղան էլ պատերազմի ժամանակ շատ լուրջ վիրավորում էր ստացել, փառք Աստծո, հիմա արդեն առողջացել է, կազդուրվել է։ Եվ նման մարդիկ ինչ-որ խնդիրներ ունենալու դեպքում, հիվանդության դեպքում, թեկուզ հիմիկվա այս կորոնավիրուսի վիրուսների տարածման դեպքում ստիպված են կամ գնալ Մարտակերտ, կամ Ստեփանակերտ, կամ Երևան։ Բայց չէ որ կարելի է, եթե նույնիսկ նոր ուրեմն հիվանդանոց չկարողանան կառուցել, եղածը այս շենքում կազմակերպել վերանորոգում եւ տեղադրել ոչ շատ թանկարժեք բժշկական տեխնիկա, նշեցի, գոնե ռենտգենի ապարատ լինի, էխոյի ապարատ, նույնիսկ էքսպրես տեստեր չկան, գոնե էքսպրես տեստեր լինեն եւ մի փոքր լաբորատորիա կազմակերպվեր։ Բժիշկ կա, 4 բժիշկ են գյուղում, շատ բանիմաց բժիշկներ են։ Եվ ամբողջ հայությանն եմ նաև դիմում, եթե հնարավոր է, ինչպես որ պատերազմի ժամանակ եք օգնել, ես գիտեմ, նոյեմբերի 9-ից 10-ից հետո մենք բոլորս հիասթափվել ենք եւ մեր հոգեի վիճակը այդքան էլ լավը չի մեղմ ասած, բայց կյանքը շարունակվում է եւ մենք պետք է այն ինչ որ մեզ մնացել է ոչ մեկին չլսենք, ինչ են տվել, ինչ են ծախել եւ պահենք, միայն ապրելով կարող ենք պահել։ Ուրեմն եկեք օգնենք Հաթերքի հիվանդանոցը կարողանանք վերանորոգել։ Կա նաև մի առաջարկ, ես հատուկ եմ Ձեռագործ Գորգի մոտ կանգնել, շատ լավ կլիներ, որ նույն Հաթերքում, որը ամենամեծ գյուղն է Արցախի, օգնենք աշխատատեղ ստեղծենք կանանց համար, օրինակ գորգագործության մի փոքր արտադրամաս հիմնենք, կամ կարի ֆաբրիկա լինի, որևիցե մի բան, կամ չգիտեմ, պահածոների արտադրամաս լինի, չրերի, այնտեղ շատ լավ բնություն է, Հաթերքի մթերքը, մուրաբաները, մեղրը, ամեն ինչը համով են, կարելի է մի բան կազմակերպել, գնանք ռիսկի, կամ գոնե, եթե դուք միշտ օգնում եք, ինչ որ մեկին եք օգնում, եկեք գլոբալ օգնենք այս գյուղում, հիվանդանոցը վերանորոգենք։ Ու եթե հիվանդանոցից բացի ինչ-որ մեկը կնայի այս հաղորդումը եւ կուզենա օգնել, կամ գորգագործության արտադրամաս ստեղծենք, կամ կարի ֆաբրիկա, կամ պահածների, ինչ-որ մի աշխատատեղ եւս ստեղծվի։ Մնացածը ինչ-որ կարողացել են, փառք նաեւ բոլոր
հաթերքցներին, հաթերք եկած բոլոր օգնողներին, որոնք պատերազմի ժամանակ նաև իմ միջոցով, ուրիշների միջոցով էին օգնում։ Հիմա էլ գյուղապետին եմ շնորհակալություն հայտնում, հարգելի Վարդան, ձեր շնորհիվ է, որ այսօր ջրագիծը վերանորոգվեց, մեծ խնդիր էր։ Եվ ես այդ տները, որոնք դուք տվել եք վերաբնակեցվածներին, շատ լավ նորմալ պայմաններում հիմա ապրում են։ Ցտեսություն, սիրելի դիտողներ, այսօրվա թեման այսպիսին էր, հուզական էր, նաև սոցիալական խնդիր գուցե լուծող, բայց կյանքը կրկնում եմ, շարունակվում է, մենք չպետք է կանգնենք, այդ ձև է, մեր ճակատին գրած է, հայ ճակատին գրած է, որ պետի տառապենք, բայց եթե ապրում ենք, շնչում ենք, պետք է ուրեմն իրար թև թիկունք տանք, և ով որ մնացել է Հայաստանում և Արցախում ապրում է, նրանք հող պահողներ են, իսկական հող պահողը բնակիչն է, եկեք օգնենք, ստեսություն։